Հաջորդը և ուսանողների դաշին։ Իմ մեկ։ Հաջորդը հայ հեղափոխական դաշնակցության ուսանողության։ Իմ իննը։ Հայաստանի կոմունիստական ուսակցության։ Իդիոտ։ Զարուհյան ուսակցությունների դաշինք։ Վեցերորդը Հայաստանի Հանրապետական ուսակցության։ Իպվեց։ Հաջորդը Օհանյան, Ռաֆի, Օսկանյան ուսակցությունների դաշին։ Ուտ։ Հաջորդը ազատ դեմոկրատներ ուսակցության։ Հինգ երկու։ Եվ հաջորդը հայկական վերածնունդ ուսակցության։ Ձեզ ուներ դեպքը շարի գործը համարարվում է պատվաստիճական